Զինծառայողների ապահովագրության հիմնադրամը հանրության առջև հաշվետու լինելու սկզբունքով շարունակում է հատուցումներ տրամադրել հայրենիքի սահմանների պաշտպանության ժամանակ զոհված կամ հաշմանդամություն ձեռք բերած զինծառայողների ընտանիքներին։ Հայաստանում եւ Սփյուռքում ապրող մեր հայրենակիցների շնորհիվ հավաքագրված գումարն արդեն հատել է 9 միլիարդ դրամը, ընդհանուր առմամբ կատարվել է 50 դեպքերի հատուցում 523 միլիոն դրամի չափով։ Կարևոր մի արժեք կա մեր հիմնադրամը, որ մեր ամբողջ գործունեությունը թափանցիկ է։ Պարզ է, ներկայացված է մեր կայքում, 1000+.am կայքում, ամբողջը ներկայացած է, և յուրաքանչյուր քաղաքացի կարող է տեսնել մենք ում հատուցեցինք, որքան հատուցեցինք ինքը, որքան, քանի ամիս 1000 դրամ վճարեց, քանի տեղից վճարեց եւ այլն։ Հիմնադրամի գործադիր տնօրեն Վարուժան Ավետիքյանը պաշտպանության նախարարին եւ հոգաբարձուների խորհրդի անդամներին է ներկայացնում վերջին եռամսյակի հաշվետվությունը, իրականացված հատուցումների եւ նվիրաբերությունների վիճակագրությունը։ Կատարվել է 11 դեպքերի հատուցում, որոնցից 9-ը զոհված, իսկ 2-ը հաշմանդամություն ունեցող զինծառայողների ընտանիքներին։ Կարծում եմ վստահությունը էապես աճել է, որովհետեւ մարդիկ տեստում են, հասարակությունը տեստում է, որ իսկապես մի կարևոր խնդիր մեր երկրում այս հիմնադրամը լուծում է։ Հիմնադրամի նվիրաբերություններ կատարելու գործող եղանակներին ավելացել են ևս 2-ը, որոնք ստացել են ի հիշատակ և ի պատիվ պայմանական անվանումները։ Այս ձևով նվիրաբերություններ կատարելու կարգը և մանրամասները ներկայացված են հիմնադրամի 1000+.am կայքում։ Եթե ուրախ առիթ է, հացնունդ է, կնունք է, հարսանիք է և այլն, կարող եք ի պատիվ այդ ուրախ առիթի հիմնադրամի նվիրաբերություն անել, ընդ որում օնլայն տարբերակն է, և ձեր ուղերձն եք գրում, և հիմնադրամը մենք արդեն այդ ուղերձը ձեր նվիրաբերության սերտիֆիկատով, մեյլով, էլեկտրոնային պոստով ուղարկում ենք այդ անձին։ Նույնը կարելի անել ի հիշատակ տարբերակով, դա այսինքն տխուր առիթով, եթե մահ է եւ այլն։ Զինծառայողների ապահովագրության հիմնադրամի հոգաբարձուների խորհուրդը հաստատում է նաև հերթական ծրագիրը։ Այսուհետև, եթե զինծառայողը հայրենիքի պաշտպանության ժամանակ ստացել է հաշմանդամություն, ապա նախքան իրավական ընթացակարգով հաշմանդամության կարգը որոշել է, հաշմանդամություն ձեռք բերած զինծառայողը յուրաքանչյուր ամիս կստանա 100 000 դրամ, որոշակի ծախսեր հոգալու համար։ Եվ վիրավորում է մեր զինծառայողը ստանում, այդ դեպքը տեղի ունենալուց մոտ 6 ամիս հաշմանդամության կարգ չի ստանում։ Մենք աշխատում ենք հետևյալ կերպ, մենք հատուցումներ սկսում ենք տալ, երբ անձը ստացել է արդեն պաշտոնական իր հաշմանդամության կարգը, առաջին կարգ կամ երկրորդ կարգ։ Հիմա, այդ 6 ամիսների ընթացքում ընտանիքը կամ հենց այդ զինծառայողը, ուրեմն վիրավորված զինծառայողը այլ աջակցություն չի ստանում, և այդ վիրավորը ունենալ հիվանդանոցում, դա ֆինանսական բեռ է, ուրեմն, ընտանիքի համար։ Դրա համար այսօր մեր խորհուրդը, հիմնադրամի խորհուրդը որոշեց կարևոր մի ծրագիրը սկսել։ Հոգաբարձուների խորհրդի նիստում քննարկվեց նաև 2018 թվականի աշխատանքների ժամանակացույցը, ինչպես նաև անդրադարձ կատարվեց հիմնադրամի դեսպաններ նախագծի ընթացքին, ըստ որի առաջարկվում է արտերկրի մեծաթիվ հայ համայնք ունեցող քաղաքներում ունենալ հիմնադրամի աշխատանքներին ակտիվորեն ներգրաված անձինք, ովքեր կաշխատեն Սփյուռքի կառույցների հետ, առավել մանրամասը ներկայացնելով հիմնադրամի գործունեությունը։ Հովանես Պարաշյան, Արամ Սիմոնյան, Արթուր Ղարիբյան, Զինուշ։